Բարդ ռելիեֆով ձնարատ տարածքում առաջին տանկային ստորաբաժանումների մասնակցությամբ ու հակաօդային պաշտպանության զենքերով տարբեր ուղություններով կրակել են հակառակորդի ուղությամբ։ Հակառակորդը դե իհարկե մենք ենք, բայց որ մեր հարևանը կարող է խոշոր զորավարժության իմիտացիաներ, նորություններ, ընդ որում դա ներկայացվել է փնթի, որ անգամ անզեն աչքով 3 րոպեանոց ռեպորտաժում տարվա բոլոր եղանակներն են, տանկերը ձմռան են հաղթահարում մարտական առաջադրանքը, հրթիռները կրակ են բացում խորաշնանը, իսկ պահեստազորից մի քանի տասնյակ տղամարդիկ գարնան են որոշել իրենց պարտքը հայրենիքի հանդեպ կատարել։ Ադրբեջանում ոչ մի զորավարժություն չի ընթանում, թատրոն է, վստահ է թուրքագետ Կարեն Հովանիսյանը։ Հանդիսատեսն էլ դե իհարկե մենք ենք և հենց ադրբեջանի քաղաքացիները։ Բաքուն փորձում է այսպես հակադարձել ընդդիմախոսներին, որոնք պնդում են, թե կորոնավիրուսը խոշոր մասշտաբներով ադրբեջանական բանակ է ներթափանցել։ Զինտեխնիկան դուրս է բերվում, X կետից տեղափոխվում է Y կետ, ընդամենը նկարահանվում է այդ ամենիչը, այնուհետև պաշտոնական հաղորդագրությունները երբ որ տալիս են, պաշտոնական հաղորդագրություններում օգտագործվում են նախկին զորավարժությունների կադրերը, եւ այստեղից էլ հենց կարելի է ենթադրել, վստահորեն ենթադրել, որ զորավարժություններ որպես այդպիսին իրականում տեղի չեն ունենում։ Չի բացառվում, որ զորավարժությունները Ադրբեջանում այս պահին նախաձեռնեն զորքի տեղաշարժը սահմանափակելու համար, կարծում է ռազմական փորձագետ Կարեն Վրթանեսյանը։ Ինձ թվում է ավելի շատ մի կողմից դա պլանային զորավարժություններ են, մյուս կողմից զորավարժությունները արվում են զորքին ավելի մեկուսացված պահելու համար բնակավայրերից, հա, թերքուսից այդ վիրուսի վտանգից ելնելով, Կորոնավիրուսը կորոնավիրուս, բայց Վրթանեսյանը կարծում է, որ պետք է շատ զգույշ լինել, հատկապես հիմա, երբ նավթը արժե զրկվել է, Ադրբեջանը հայտնի արկածախնդրությամբ կարող է հանրության ուշադրությունը շեղել սոցիալական խնդիրներից։ Սա միակ հնարավոր սցենարը չէ, բայց բացառել չի կարելի այս սցենարը։ Այս պահի դրությամբ, օրինակ, մեր թիմը ռազմիկոյի թիմը նման սիգնալներ չունի, չենք ստանում, բայց դա ոչ մի բան չի նշանակում։ Բնականաբար, այսինքն մենք շատ զգոն պետք է լինենք, որովհետև բացի այն բանից, որ վիրուսի խնդիր կա, բացի այն բանից, որ տնտեսության խնդիր կա, հենց մեր մոտ, հա, նաև մեր մոտ ավելանում են նաև երկու կողմից փակ սահմանները, պերմանենտ փակ, մեր մոտ ավելանում են նաև պատերազմական վիճակը, խոսքը հենց ադրբեջանական այդ կոնֆլիկտի մասին է։ Իսկ Ադրբեջանում արդեն սոցիալական բողոքը յուրահատուկ դրսևորումներ է ունենում։ Քաղաքացիները բարձբունի իմաստով խոտ են ուտում կամ արածում, հող եփում, հասցեատերը Ադրբեջանի իշխանությունն է, բայց նրանք այսօր պարզվեց զբաղված են սարսափեցնող զորավարժություններ նկարահանելով։ Կարնե Մանգասարյան, Հայլուր։